Ազատ օրից արև չկարծախվեր Են տրակու գլուխ են որ կար Բեմեք չել այդ կնա, ազատ Հա ուզում չնա, հա կա մեկ չել այդ կնա Են կլխից մա թալեք ուպշիկա Դես խատխատու չիկա էլի Այդ հալով կոշտ պակա Արջան ազատ, ազատ Դեր դեր մեկի զատի տանք, տրակ դեր Կայն դուք էր խանիր, մեն դուք էր խանիր, ծարիր Բերան էլ թուլ Ատամով կից այդ է Dənə yanış xanəm beləm yəs Dükər, dükər, dükər az Qanara, quşət əsəs baxdaç, əsəs baxdaç, divirin Qanım papa, sırılan papa Yaz nəmən şuna qan Tapa verinq Elçi qarçar Hə?